Horizon-ը շարունակում է աշխատանքը, բարև ձեզ։ Վարչապետի պաշտոնակատար Նիկոլ Փաշինյանի գլխավորությամբ կառավարությունում տեղի ունեցել անվտանգության խորհրդի նիստ։ Կառավարության մամուլի ծառայությունից հայտնում են, որ քննարկվել են հայ-ադրբեջանական սահմանին ստեղծված իրավիճակը, այն հանգուցալուծելուն ուղղված գործողությունների ընթացքը և հետագա քայլերը։ Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարությունը մեկնաբանել է Իրանի Իսլամական Հանրապետությունում 160 հայ զինվորի գտնվելու մասին համացանցում տարածվող տեղեկությունը։ Իրանում G1 հայ զինվորի գտնվելու մասին տեղեկություններ մենք չունենք, Armen Press-ին հաղորդել են Պաշտպանության նախարարությունից։ Պաշտպանության նախարարությունը նաև մեկնաբանել է ադրբեջանցիների հրապարակած տեսանյութը։ Նրանք Հայաստանի Հանրապետության տարածք չեն մտել և որևէ բարձունք չեն գրավել։ Այն բարձունքը, որը երևում է տեսանյութում, գտնվում է սահմանագծի վրա։ Այդ սահմանագծի տարբեր հատվածներում տարբեր բարձունքների վրա մենք էլ ունենք դիրքեր և մարտական հերթապահություն ենք իրականացնում, հայտնել են Պաշտպանության նախարարությունից։ Մարդու իրավունքների պաշտպանի ներկայացուցիչները երեք այցելել են Սև լճի հարակից տարածքում մայիսի 20-ին ադրբեջանական զինծառայողների սադրած միջադեպից հետո հոսպիտալացված զինծառայողներին։ Աշխատակազմի ուսումնասիրությունների ընթացքում պարզվել է, որ ադրբեջանական զինված անձինք մայիսի 20-ին վկայակոչելով բացահայտ կեղծ քարտեզ փորձել են զբաղեցնել Խոզնավար գյուղի ուղությամբ մի բլուր։ Հայաստանի Հանրապետության զինծառայողները ադրբեջանական զինվորականներից պահանջել են վերադառնալ իրենց ելման դիրք։ Դրանք սկզբում նշել են, թե համաձայն են կատարել պահանջը, բայց որոշ ժամանակ անց երեկոյան ժամին ագրեսիվ պահվածք դրսևորելով դիտավորյալ հրահրել են ծեցկրտուկ և մի քանի տասնյակ հոգով հարձակվել հայ զինծառայողների վրա։ Ըստ մարդու իրավունքների պաշտպանի հաղորդագրության միջադեպը տևել է 20:30 րոպե, ինչից հետո ադրբեջանական զինվորականները ստիպված են եղել լքել նշված տարածքը։ Մարդու իրավունքների պաշտպանը ադրբեջանական զինված ծառայողների նկարագրված կոնկրետ արարքը դիտարկում է որպես լուրջ սադրանք, որը ուղղված է Սյունիքի մարզի գյուղերի քաղաքացիական բնակչության դեմ։ Ամերիկյան հետազոտությունների հայկական կենտրոնը Հայաստանում Միացյալ Նահանգների դեսպանատան ֆինանսական աջակցությամբ կազմակերպել է հայ-ամերիկյան քաղաքագիտական համաժողով։ Քննարկվել են Միացյալ Նահանգների դերը Արցախյան պատերազմից հետո ստեղծված նոր իրավիճակում, Միացյալ Նահանգների հետաքրքրությունները այս տարածաշրջանում, Բայդենի վարչակազմի քաղաքականությունը, ամերիկյան և թուրքական շահերը հարավային Կովկասում։ Քաղաքագետ Սուրեն Սարգսյանը կարծիք է հայտնել, որ թեև թուրք-ամերիկյան հարաբերությունները այժմ լարված են ու կան տարաձայնություններ, ամեն դեպքում այդ երկրները շարունակելու են ռազմավարական գործակցությունը, քանի որ կան ընդհանուր շահեր և երկուսն էլ ՆԱՏՕ-ի անդամ են։ Կարնեգի հիմնադրամի ներկայացուցիչն էլ խոսել է Ղարաբաղյան հակամարտության վերջնական լուծման հարցում Մինսկի խմբի ձևաչափի ակտիվացման անհրաժեշտության մասին։ Միացյալ Նահանգներում Թուրքիային վերաբերում են որպես անառակ որդի, այսպես ասենք, որը գնացել է, բայց մի օր անպայման վերադառնալու է։ Սա ընդհանուր ընկալումն է Թուրքիայի մասին Միացյալ Նահանգների մոտ, այնպես որ սա կարևոր է նաև հասկանալու համար մեր անելիքները, թե ինչպես Հայաստանը պետք է կառուցի իր արտաքին քաղաքական առաջնահերթությունները, որպիսի գլոբալ մարտահրավերներին կարողանա նախ և առաջ ադեկվատ պատասխանի և որպիսի այս ստեղծած իրավիճակում կարողանա մաքսիմալ օգտվի թե գերտերությունների լարվածությունից, թե ընդհանուր շահերից և այդ ընդհանուր շահերի վրա նաև կարողանա իր հարաբերությունները կառուցել բարեկամ երկրների հետ։ Հայաստանը պետք է բնականաբար առաջին հերթին հստակ արտաքին քաղաքական օրակարգ ունենա, սկզբունքներ ունենա, ինչպիսին է լինելու մեր արտաքին քաղաքականությունը, որտեղ մեր արտաքին քաղաքականության սկզբունքների վերաբերյալ հստակ շարադրվածքներ, որպես այդպիսին չկան որևէ ռազմավարական փաստաթղթում, այսինքն մանավանդ հաշվի առնելով պատերազմից հետո ձևավորված իրողությունը, իսկ ակնհայտ է, որ այն փաստաթղթերը, որոնք ընդունվել են նախկինում, որևէ կերպ չեն կարող համապատասխանել այն պրոբլեմներին և չեն կարող պատասխանել այն մարտահրավերներին, որոնք այսօր որ ձևավորվել են հետպատերազմական Հայաստանում, հետպատերազմական հարավային Կովկասում։ Այսինքն Հայաստանի գործը շատ ավելի բարդ է լինելու, քան վերջին 30 տարիների մեր վարած արտաքին քաղաքականություն, ինչպես էլ որ այն կոչես հավասարակշռման քաղաքականություն կարող ես անվանել, կոմպլեմենտարիզմի քաղաքականություն կարող ես անվանել, բոլոր կողմերի հետ աշխատելու քաղաքականություն կարող ես անվանել, համենայնդեպս մենք հիմա ունենք մի բացառապես նոր իրավիճակ և ես ուղղությամբ կարծում եմ պետք է ճիշտ կողմնորոշվենք, որպեսզի էլ ավելի ճակատագրական սխալներ չանենք։ Այսինքն շատ կարևոր հարց է այստեղ առաջանում, որն է Հայաստանի Հանրապետության իշխանությունների դիրքավորումը Լեռնային Ղարաբաղի հարցում։ Այսինքն մենք ուզում ենք Լեռնային Ղարաբաղը ճանաչվի, մենք ուզում ենք Լեռնային Ղարաբաղը ճանաչվի որ սահմաններով, մենք ուզում ենք մենք ճանաչենք, թե ուզում ենք աշխարհը ճանաչի, ինչա մեր ռազմավարությունը վերջի վերջո դուք որպես լրագրողներ, ովքեր ամենօրյա ռեժիմով հետևում եք
procesele, vă spun încă trei tălcuni care tarcele patascană, vor avea teme rischanuțiunea ne lava, dar cum ne naide parte tarcele patascană, băs direct scuzbunca în șană cu sunet sau procesele, scuzbunca în șană cu sunet sau tarcele, niște carșum, încă nu știu mencoa, nu roșu mencoa, analizic nu mai este cam efectiv cașcat. Iți carșum e rătăci în caa că nu sunu, pentru că e pragmatic. E pragmatism, aselor e cine cât sunem mira vicia, care fost aia pentru că hashtag șară de șahere, iș razmavara când dașnacți șahere, iș barecam de șahere, harevani șahere, aici încă mencoa menișc pentru că șat hashtag, iev canun a carcvat sunem, vor psi carvan ճիշտ կողնորոշվել, որտեղ մեր տարածաշրջանը հարավային Կովկասը ընդամենը կես տարի առաջ լրիվ ուրիշ էր, հիմա լրիվ ուրիշ է եւ ակնհայտ է, որ այս տարածաշրջանում տասնյակ պետությունների շահեր են խաչվում եւ աստված մի արած է, որ այս տարածաշրջանում կրկնվի սիրիական սցենար, այսինքն ներգրավվածության առումով բոլոր այն պետությունները, որոնք ներգրավված են Սիրիայում, համարյա բոլորը ներգրավվածություն որոշակի ներգրավվածություն կամ շահեր ունեն նաեւ մեր տարածաշրջանում հարավային Կովկասում, այստեղ տարբերությունը միայն այն է, որ մեր մոտ չկա քաղաքացիական պատերազմ, իսկ Սիրիայում կար այդ պատերազմը, որը բնականաբար ավելի մեծ արհավիրքներ բերեց։ Հետո որ սա է ընդհանուր իրավիճակը եւ մեր հնարավորինս արագ հնարավորինս ստաբ գնահատականը եւ արտաքին քաղաքականության համապատասխան քաղաքականության ձևավորումը որ հասական է, արդեն պետք է հնարավորինս արագ անդրադառնա դրան։ Կարծում եմ, որ նաեւ պետք է ուշադրություն դարձնել հակամարտության կողմերի հաշտեցման վրա։ Ես որպես մեկը, ով 30 տարի այս տարածաշրջանի ուշմասիրությամբ է զբաղվում, նկատում եմ այն, որ ապելությունն այնքան մեծ է, որքան 30 տարի առաջ, եւ դա իսկապես շատ անհանգստացնող է։ Ես հասկանում եմ իհարկե, թե ինչու է դա այդպես, աշխի առնելով, թե ինչեր են դեպի ունեցել տարածաշրջանում, եւ Հայաստանը ինչի միջով է անցել վերջին մի քանի տարիների ընթացքում, բայց 10 տարի առաջ խոսում էին այդ ուղղական հաշտեցման մասին։ Բավականին բարդ է դրում դառնել նույնիսկ միայն աշխատելով հայ-ադրբեջանական հարաբերությունների ուղղությամբ, բայց միևնույն է, կարևոր է հասնելով զբաղվել, քանի որ երկարաժամկետ լուծումը հրադադարական տարածքի սահմանագծումը չէ, այլ ադրբեջանական նվազեցումն է, եւ սահմաններից այն կողմ հասարակությունների միջև կապերի առկայությունն է։ Ուստի ուզում եմ, որ սնական ոլորտներն են, որտեղ մենք կտեսնենք միացյալ նահանգների առավել մեծ ներգրավվածություն։ Միացյալ նահանգները շարունակում է մեծապես աջակցել Մինսկի խմբի երեսը, ասում են, ոչ թե որպես միացյալ նահանգների կառավարության պաշտոնյա, այլ որպես միացյալ նահանգների քաղաքացի, ով ուսումնասիրում է տարածաշրջանը։ Կարծում եմ, որ այս պահին Մինսկի խումբը քննարկման է բանակցությունների միակ ձևաչափն է, որը բոլոր կողմերը դիտարկում են որպես շատ թե քիչ բավականին օբյեկտի։ Հիմա Թուրքիայի կամ Ադրբեջանի կասեն, որ Մինսկի խումբը եթե ոչինչ չի արել, որը ճիշտ չէ։ Մինսկի խումբը զգալիաշատան թե բարի առաջարկելով ռուսման տարբերակներ մի քանի անգամ 2000-ականների սկզբին եւ ուշ 2000-ականների շատ են մոտեցել դրան, բայց կողմերի մոտ բազակայել է պատասխանատվությունը։ Եվ մենք ականատես եղանք, որ Մինսկի խումբը հանձնեց եկավ որպես հակամարտության միջտող, բայց չեղավ այդ հակամարտության լուծող։ Կարծում եմ, պետք է լինի միջազգային ինստիտուտների առավել լայն շրջանակի ներգրավվածությունը։ Կարծում եմ, պետք է իրականացնեն դժվար, որտեղ այս երեք ունեն գերակատի։ Ուստի կարծում եմ, տարածաշրջանի մի փոքր հեռու գործընկեր ունենալը շատ շահավետ է։ Իրանը ցուցադրել է սեփական արտադրության մարտական անօթաչու թռչող սարք, որը անվանել է Գազա։ Խորհրդանշական անվանումով անօթաչուն նախատեսված է հետախուզության, հսկողության, ինչպես նաև որոնողաբարական գործողությունների համար։ Բացի այդ, այն կարող է օգտագործվել մարտական նպատակներով։ Անօթաչուն կարող է օդում անցկացնել 35 ժամ, թռչել մինչև 2000 կիլոմետր, տեղափոխել 13 ռումբ և 500 կիլոգրամ զինտեխնիկա։ Իրանը ցուցադրել է նաև նոր հոբ և լազերային համակարգեր։ Ռուսաստանում սկսվել է արեստական բանականությամբ մարտական ռոբոտների սերիական արտադրությունը, որոնք կարող են ինքնուրույն կռվել։ Այս մասին հայտնել է երկրի պաշտպանության նախարար Սերգեյ Շոյգուն։ Արդեն կան ոչ թե պարզապես փորձանմուշներ, այլ ռոբոտներ, որոնք իսկապես կարելի է ցուցադրել ֆանտաստիկ ֆիլմերում, հայտարարել է Շոյգուն։ Նրա խոսքով միանգամից մի քանի պաշտպանական ձեռնարկություններ արդեն իսկ ռազմական ռոբոտներ են պատրաստում բանակի համար։ Ռուսաստանում ներգաղթյալների համար հատուկ վերահսկվող կացության իրավական ռեժիմ կներդրվի։ Խոսքը վերաբերում է այլ երկրների այն քաղաքացիներին, ովքեր իրավունք չունեն մնալ Ռուսաստանում, բայց հանգամանքների բերումով ստիպված են մնալ։ Ռեժիմը տարածվելու է այն օտարերկրացիների վրա, ում համար Ռուսաստանի ձիելքը սահմանափակված է, օրինակ սահմանված տուգանքները վճարելու կամ դատական գործընթացներին մասնակցելու անհրաժեշտության պատճառով։ Բացի այդ, այս ռեժիմը կարող է սահմանվել վտանգավոր վարակիչ հիվանդություններ ունեցողների նկատմամբ։ Ռուսաստանի Ռոստովի մարզում Տագանրոգ քաղաքից ոչ հեռու կեղտաջրերի մաքրման կայանում վերանորոգման աշխատանքներ կատարելիս բանվորները գազից թունավորվել են։ Ողբերգության զոհ է դարձել 11 մարդ, եւս 7-ը հոսպիտալացվել է։ Նրանք գտնվում են վերակենդանացման բաժանմունքում։ Ռուսաստանի քնչական կոմիտեն քրեական գործ է հարուցել անվտանգության պահանջների խախտման փաստով։ Նախնական բարկացով թունավորումը կարող էր տեղի ունենալ մեթանի արտանետման պատճառով։ Ռոստովի մարզում այսօր սկսող օր է։
Հզոր երկրաշարժեր են գրանցվել Չինաստանի միանգամից երկու նահանգներում, մոտ 13,000 շենք շինություն վնասվել է հարավարևմտյան Յունան նահանգի Յամբիիսկի ինքնավար շրջանում տեղի ունեցած 5.6-ից 6.4 մագնիտուդով ստորգետնյա ցնցումների շարքի հետևանքով։ Երկրաշարժի հետևանքով զոհվել է 3, վիրավորվել 21 մարդ։ Տարերային աղետի հարվածից նյութական վնաս է կրել տարածաշրջանի ավելի քան 72,000 բնակիչ։ Տեղի իշխանությունները նահանգում 3 ժամանակավոր ճամբար են ստեղծել տարհանված բնակչության այդ տեղավորելու համար։ Մասնագետները ստուգում են ճանապարհների կամ մուրճների հոսանքալարերի վիճակը, անոթաչուներով գնահատում ծողանքի հավանականությունը։ Եվս 1.4 մագնիտուդ ուժգնությամբ երկրաշարժը գրանցվել է երկրի հյուսիսարևմտյան Ցինհայ նահանգում։ Տուժածների և ավերածությունների մասին տեղեկություններ առայժմ չեն հաղորդվում։ Հունաստանում հրշեջ ծառայության աշխատակիցները 3 օր է պայքարում են անտարային հրդեհների դեմ։ Կրակը մոլեգնում է Աթենքից արևմուտք ընկած հատվածում։ Տեղի իշխանությունների փոխանցման հրդեհը ոչնչացրել է ավելի քան 20 քառակուսի կիլոմետր Սոջու անտառ։ Այն արդեն մոտեցել է բնակելի տարածքներին։ Տարհանվել են հարյուրավոր մարդիկ, մի քանի տուն արդեն այրվել է։ Էլեկտրահաղորդման գծերը ոչնչացվել են։ Հրշեջ ծառայության տվյալներով կան կրակի բազմաթիվ օջախներ։ Հրդեհաշիջման աշխատանքներին ներգրաված են ավելի քան 300 հրշեջներ, հատուկ տեխնիկա և ավիացիա։ Ժայթքումից առաջացած մոխրի և ապարների հոսքը հասել է ափամերձ գոտի, լավան սկսել է հոսել դեպի ծով, հոսքը վերաբերում է Իտալիային, համաձայն տեղի լրատվամիջոցների տուժածներ չկա։ Հայաստանում կորոնավիրուսի 181 նոր դեպք է արձանագրվել, ինչը կազմում է թեստավորվածների մոտ 4.5%-ը։ Մահացել է կորոնավիրուսով հիվանդ 16 մարդ, որից 1 այլ պատճառներով։ Այսպիսով համաճարակի տարածման սկզբից մինչ օրս վարակի հաստատված դեպքերի թիվը հասել է 221.880-ի, մահվան դեպքերինը 5.459-ի, որից 1.073-ը այլ պատճառներով։ Այս պահին փաստացի բուժում է ստանում 5.586 կորոնավիրուսով հիվանդ։ Աշխարհը շարունակում է պայքարը կորոնավիրուսի դեմ։ Այս պահին աշխարհում COVID-19-ի ակտիվ վարակակիր է համարվում ավելի քան 15 միլիոն 700 հազար մարդ։ Մինչ օրս արձանագրվել է կորոնավիրուսի 165 միլիոն դեպք։ Վիրուսից մահվան դեպքերը գերազանցել են 3 միլիոն 460 հազարը։ Չնայած վերջին տվյալների առողջապահության համաշխարհային կազմակերպությունը հայտարարել է, որ իրական մահացության մակարդակը կարող է 2-3 անգամ ավելի բարձր լինել, քան պաշտոնական տվյալները։ Փոփոխություն է կատարվել Սպուտնիկ V-ով պատվաստման գարկում, դրանից օգտվելու հնարավորությունները ընդլայնվել են։ Առողջապահության նախարարի պաշտոնակատարի հրամանով քրոնիկ հիվանդների համար համբեր է Սպուտնիկ V-ով պատվաստումների մինչև 54 տարեկան տարիքային շեմը։ Այսպիսով ռուսական պատվաստանյութով պատվաստումները նախատեսված են ռիսկի խմբերի անձանց 18-ից 54 տարեկան բուժաշխատողների, 18 տարեկանից բարձր քրոնիկ հիվանդների, սոցիալական խնամքի կենտրոնների 18-ից 54 տարեկան բնակիչների և աշխատակիցների համար։ Երևանի Արաբկիր վարչական շրջանում այսօր տեղի է ունեցել Անի բնակելի թաղամասի բացման արարողությունը։ Թաղամասը կառուցվել է 1.5 հեկտար մակերեսով հողամասի վրա, որտեղ առկա են 12 հարկանի թվով 5 բազմաբնակարան բնակելի շենքեր, ընդհանուր 385 բնակարաններով։ Թաղամասը ունի ստորգետնյա ավտոկայանատեղի, կանաչապատ գոտի, խաղահրապարակներ, զրուցարաններ, շինարական աշխատանքները իրականացվել են 3 տարվա ընթացքում։ Այժմ այսքանը կհանդիպենք ժամը 20-ին։
Շանթ Գյումրի հեռուստաընկերության եթերին կարող եք հետևել ցանցային օպերատորների հետևյալ կապուղիներով. Ռոստելեկոմ 905-րդ ալիքով, Դելտա Տելեկոմ 48-րդ ալիքով, Տելեմաքս 2-րդ կամ 3-րդ ալիքներով, Օպտիկոմ 905-րդ ալիքով, Արփինետ 18-րդ ալիքով, Շիրակ Տելեկոմ 2-րդ ալիքով.